Ամենայն հայոց կաթողիկոսի բարձր նախագահությամբ Գևորգյան հոգևոր ճեմարանում կազմակերպվել էր մեծարման երեկո։ Ճեմարանականները հրաժեշտ էին տալիս վաստակաշատ դասախոս պատմական աստվածաբանության ամբիոնի վարիչ Ավետիս Քալաշյանին։ Ավետիս Քալաշյանը փիլիսոփայական գիտությունների թեկնածու է։ Դասավանդել է Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետում, Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում և Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Վեհապար Հայրապետն իր սրբատար կոնդակում բարձր է գնահատել Քալաշյանի դրսևորած որդիական սերն ու անկեղծ նվիրումը մեր սուրբ եկեղեցու և մայրաթոր Սուրբ Էջմիածնի հանդեպ։ Ավետիս Քալաշյանին շնորհվեց հայ եկեղեցու Սուրբ Սահակ, Սուրբ Մեսրոպ պատվո բարձր շքանշան։ Հայրապետի խոսքով ուրել, որ Քալաշյանը մեկնի, միշտ կմնա հայ եկեղեցու հետ և կգտնի ճանապարհներ մեր եկեղեցուն ծառայելու համար։ 20 տարում դասախոսը պատրաստել է մոտ 300 եկեղեցական, որոնք այսօր թեմերի համայնքներում հովական գործունեություն են իրականացնում։ Եվ այդ կարևոր առաքելության մեջ Քալաշյանն ունի իր մասնաբաժինը։ Վաստակաշատ դասախոսը շնորհակալություն հայտնեց Վեհապար Հայրապետին վստահության համար, գործընկերներին և ուսանողներին երկար տարիների արդյունավետ աշխատանքի համար։ Ինչ աշխատանք եմ ասել, ես մանավերամին եկերեցում, մեր այն եկերեցում նվիրը շակային հավատացյանը։ Եվ իպրև այդպես է, իպրև խողորության նշան։ Հանդրում է թունտական դրել ու ձերության աչը։ Շնորհակալություն, ամեն ինչ։ Որպես դասախոս, որպես անձ, չափազանց ուրشادիր էր, թե իր դասավանդած առարկայի, թե յուրաքանչյուր ուսանողի սանի նկատմամբ առանձնահատուկ, յուրաքանչյուրիս հետ առանձին աշխատելու մոտեցում ուներ և չափազանց գիտակ էր իր դասավանդած առարկային, սկզբնաղբյուրներին, կարողանում էր իր խորհուրդները տալ, ուղղորդել ճիշտ ձևով ուսանողին դեպի գիտությունը, դեպի սերը եկեղեցու պատմությունը, դեպի սերը թե քրիստոնեական ընդհանուր եկեղեցու թե եւ մասնավոր հայ եկեղեցու աստվածաբանությունը։ Մենք գործ ունենք եւ ժամանակի ոլորտի լավագույն մասնագետներից մեկի, գիտնականի, մտածողի, հետազոտողի, ուսումնասիրողի հետ եւ նաեւ հատկապես կուզեի շեշտել պարոն Քալաշյանի վարչական աշխատանքային փորձը եւ վստահաբար կարող եմ ասել, որ նա այսօր բացառիկ մասնագետներից մեկն է այս ոլորտի, որ ցանկացած բուհ կուզենար անպայման իր ամենաբարձր պաշտոնյաների թվում Քալաշյանին ունենալ։ Պարոն Քալաշյանի նման մարդիկ իսկապես, որ մեր ժամանակներում և իրենց աշխատանքային կերպով և մարդկային բարոյական կերպով ոչ միայն օրինակել են, այլև ստեղծում են այն միջավայրը, այն աշխարհը, որտեղ ուսանողությունը և մենք ինչու չէ, նաև գործընկերները, ունենք շատ սովորելու բաներ, ընդօրինակելու։ Մեծարման երեկոն ուղեկցվեց Ճեմարանի Էջմիածին երգչախմբի և Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի Օտրի տրիո անսամբլի կատարումներով։
Խմբերը հնչեցրին Կոմիտաս վարդապետի եւ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ստեղծագործություններից։ Աննա Կարապետյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։